Հայաստան փակուղի։ Ադրբեջանում հեղաշրջման փորձ է կանխվել։ Ձերբակալվել է նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար ազդեցիկ Ռամիզ Մեհդիևը, ով դեռ Հեյդար Ալիևի մտերիմներից է։ Լուրեր են պատտվում, որ Մեհդիևի հեղաշրջման ծրագրի մասին Դուշանբեում Ալիևին հայտնել է Պուտինը։ Տարօրինակ է, կարծես Ռուսաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունները լարված էին, բայց Պուտինն այսպիսի քայլ է կատարում։ Նույն կերպ ռուսները ժամանակին ձեռք մեկնեցին Էրդողանին, ում հետ շատ հակասություններ ունեին։ Ասում են ժամանակին Թուրքմենբաշի Նիայզովին հեռացնելու եւ Բերդիմուխամեդովին իշխանության բերելու ծրագիրը նույնպես ռուսական էր։ Ուզբեկստանի հզոր նախագահ Իսլամ Քարիմովը ռուսների օգնությամբ հեռացվեց։ Ղազախստանում Նազարբաևը փոխարինվեց Տոկաևով ռուսների օգնությամբ։ Ղրղստանում մի քանի անգամ իշխանություն եղավ։ Բայց Ադրբեջանի Ալիևների նկատմամբ Կրեմլի հավատարմությունը անքակտելի է։ Կրեմլը նաև ընդգծված հարգանք է ցուցաբերում միջինասիական օղլիների եւ Լուկաշենկոյի նկատմամբ։ Իսկ ահա Հայաստանի նկատմամբ բոլորովին այլ, անհարգալից եւ թշնամական վերաբերմունքի ականատեսն ենք։ Խրախուսվում եւ օգտագործվում է հակաիշխանական ցանկացած ընդդիմադիր ուժ։ Այս վիճակը դեռևս ԼՏՊ-ի ժամանակներից սկսած չի փոխվել, եւ Հայաստանի Հանրապետության իշխանություններն են ռուսական կամակատարներ եւ ընդդիմությունը, ինչումն է խնդիրը։ Արդյոք մենք ավելի թույլ ժողովուրդ ենք, քան թուրքմենները, ազերիները, ղրղզները եւ այլոք։ Ոչ, մենք թույլ չենք, ոչ էլ ինքներս մեզ դավաճան ենք, խնդիրն այլտեղ է։ Հայաստանը նախկին սովետական երկրներից թերևս միակ բանկրոտ երկիրն է, որը չունի ոչ մի պետական սեփականություն։ Այս հարցին շատ եմ անդրադարձել։ Մեր պետությանը չի պատկանում ընդերքը կամ արդյունաբերական որևէ ոլորտ։ Մեր պետական բյուջեն հիմնականում գոյանում է որոշ ընդերքաօգտագործողների եւ հարկերի վճարած փշրանքներից, քաղաքացիներից եւ բիզնեսից գանձվող հարկերից։ Քաղաքացիները եւ հատկապես մանր եւ միջին բիզնեսն էլ ամբողջովին կախված են բանկերից։ Այսինքն փակ ցիկլ է, հնան չի ավելանում, հարկերը եւ բանկային տոկոսներն են ավելանում, բանկից վերցնում տալիս են պետությանը, իսկ պարտքը մնում է։ Եվ այս պարագայում Հայաստանի արտաքին քաղաքականությունը ԼՏՊ-ից սկսած մինչ օրս նույն կոմպլեմենտար տվողականության գծի մեջ է։ Մի բան մեր պետության օրգանական համակարգից զիջենք, որևէ երկրի հովանավորության արժանանանք։ Իսկ Ալիևը ակնհայտ կարող է դեմ դուրս գալ Ֆրանսիայի պես երկրին, նրա մաս հանդիսացող կղզիներում անջատողական շարժումներ ֆինանսավորել եւ դրանից հետո ջերմորեն ողջագուրվել Մակրոնի հետ, ով իբր Հայաստանի շահերի պաշտպանի դերում էր հանդես գալիս, հայերի հասցեին զուտ էմոցիոնալ խոսքեր շռայլելով։ Մեր պետությունն այնքան թույլ է, որ եթե վաղը Վենեսուելան որոշի Հայաստանում որևէ հակապետական շարժում նախաձեռնել, դա անարգել կյանքի կկոչվի։ Էլ չասենք ավելի լուրջ օտարերկրյա հատուկ ծառայությունների մասին։ Այժմ ԱՄՆ-ում փաստերով խոսում են այդ թիվ 1 գերտերության քաղաքական էլիտաների վրա Մոսադի ազդեցության մասին, ինչ է կատարվել եւ կատարվում այդ առումով Հայաստանում, սարսափելի է պատկերացնելը։ Դուշանբեում Պուտինը Ալիևին հանձնում է ռուսամետ հեղաշրջման ծրագիր։ Դուշանբեում ԱՊՀ երկրների ղեկավար օղլիները Ալիևի հետ ծաղրում են Հայաստանի Հանրապետության ղեկավարին, ասել է Հայաստանին, իսկ այս ընթացքում Երևանում ռուսամետ ուժերի միտինգներն են։ Պետական ողջ ապարատը լծված է Ալիևի հերթական արտասանած Միջանցք բառը հերքելու գործին եւ տերտերների դեմ պայքարին։ Չէ, մենք չենք պատկերացնում խայտառակության մակարդակը։ Մի ողջ պետություն արդեն մի քանի տարի պայքարում է ռուսական ուժերի, նաև տերտերած դեմ եւ դեռ չի հաջողում, գժվելու բան է։ Օրինակ, եթե Ալիևը խոժոր դեմքով նայի, ադրբեջանական կրոնական առաջնորդ Փաշազադեն լեղաճակ կլինի, կփախնի։ Նույնը տեղի կունենա, եթե Պուտինը դեմ լինի պատրիարք Կիրիլին, Լուկաշենկոն Բելարուսի կրոնապետին եւ այլն։ 21-րդ դարում պապ թագավորի ժամանակներում ապրելը ամոթած ամոթ է, իսկ մեզ համար նորմալ։ Պետությունը մի օրգանիզմ է, որը չի կարող ապագա ունենալ առանց մկանների, ոսկորների եւ այլ կենսունակ համակարգերի։ Փոքր պետությունների պարագայում դա պարզապես բացառված է, ինչի ականատեսն ենք Հայաստանում։ Մեզ չեն հարգում եւ մեզ հետ հաշվի չեն նստում, որովհետեւ բանկրոտ ենք։ Այժմ արդեն երկրի ընդերքից զատ չենք տիրապետում նաեւ մեր ենթակառուցվածքներին։ Թրամփի ուղին ձևակերպեցինք, ուրախացանք եւ չհասկացանք, որ այդ քայլով փակվեց հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական սահմանների բացման հարցը։ Փակվեց։
Հանճարեղ ԼՏՊ-ն կարող է իր հավատարիմ Ռուբինյան հոր եւ որդուց հետո ԱԺ ամբիոնին նստեցնել նրանց թոռներին եւ նրանք կարող են եւս մի քանի տասնամյակ հայ-թուրքական սահմանի վրա հանդիպել թուրքական կողմին, բայց դա ոչինչ չի փոխելու։ Մեզ ցույց են տվել եւ ֆիքսել են Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հաղորդակցվելու միակ կետը, միակ ծակը Մեղրիով։ Եվ այս հարցում մենք ականատես ենք լինում բոլոր մեծ խաղացողների համաձայնությանը։ ԱՄՆ, ԵՄ, Ռուսաստան, Իրան, բոլորի վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ նույնն է, սա է մեր կշիռը։ Տաջիկստանի ցմահ նախագահը Թրամփին բարևելիս չի խեղճանում։ Նրա ձեռքը իր կողմ է քաշում, իսկ Թրամփը Նիկոլին էլ հանձնելու բան չկա։ Հետագայում Հայաստանի Հանրապետության իշխանությունները կարող են ընդերքը կամ Թրամփի ուղին վերցնել եւ տալ այլ երկրի, ամերիկացիներին, ռուսներին, պարսիկներին, թուրքերին, նույն կերպ վարվելու են հայկական անտեր-կապիտալի հետ։ Ռուբեն Վարդանյանից հետո հերթը Սամվել Կարապետյանինն է, սա արդեն կանխորոշված է։ Երբեմնի գլոբալիզացված հայությունը անտեր եւ անպաշտպան վիճակում է։ Շուտով մեր երկիրը կմտնի տնտեսական խորը ճգնաժամի փուլ։ Մեր տնտեսական ակտիվություն կոչվածի դեմքը խայտառակ եւ հանցավոր շինարարությունն է, փողոցում ավելացող նոր մեքենաները, պետական պարտքի միջոցներով սուբվենցիոն ծրագրերը, ջերմոցները եւ գնաճը։ Այս ամենի փլուզումը սկսելու է հիփոթեկային ճգնաժամից։ Ուկրաինական պատերազմի հանգուցալուծումը մոտ է։ Ռուսական սպեկուլյատիվ կապիտալը արագ կհեռանա, իսկ մեր խնդիրները կելնեն ջրի երես։ Պետությունը եկամուտների այլ աղբյուրներ չունի, օրենսոր բարձրանում, իսկ 2026-ի ընտրություններից հետո ավելի ուժգին է բարձրանալու հարկային բեռը, բայց հարկատուների եկամուտները չեն աճում, բանկային պարտքերը չեն նվազում, նաև աճում է պետության պարտքը։ Սա փակուղի է, եւ այս փակուղուց դուրս գալու պատկերացում չունեն թե իշխանությունները, թե կրկես հիշեցնող ընդդիմադիր ուժերը։ Ահա այն նյութը, որի շուրջ պետք է ծավալվի հանրային բանավեճը։ Սա լինել չլինելու հարց է։ Վաղը մյուս օր մեր բանկրոտ երկիրը իր պարտքերով հանդերձ կարող է առնել նույնիսկ Ադրբեջանը, գերտերություններին հերթ չի հասնի։ Արարատ Միրզոյանը եւ Նիկոլ Փաշինյանը կարող են շաբաթական 10 երկիր այցելել, այնտեղ հեծանիվ քշել, դրանից ոչինչ չի փոխվել եւ չի փոխվելու։ Դե այս գրառման մեջ բարձրացված հարցերը յուրաքանչյուրը դրեք ձեր նախընտրած քաղաքական դեմքի եւ ուժի առաջ։ Տեսեք, պատկերացում ունեն, թե չէ 21-րդ դարում արհեստական բանականության եւ էլեկտրիկ մեքենաների օրոք տերտերի դեմ եք պայքարում, գալիս խելք եւ խրատ եք կարդում։ Գրել է Արա Արայանը Facebook-յան իր էջում։ 301 թվից 2025 թվական։ Զարմանալի ժամանակներ են։ Պատմական Հայաստանը հագուստ չէ, որից կարող ես ազատվել եւ շարժվել առաջ։ Եթե նույնիսկ պատմական Հայաստանից հրաժարվես, նա քեզնից չի հրաժարվի։ Պատմական հայ ժողովուրդը կարծես վերադարձել է 301 թիվ եւ աշխարհի առաջ բարձրացնում է անցյալի եւ ապագայի գլխավոր հարցը. ինչպես ապրել այս աշխարհում, որ օրենքով։ 301 թվին որպես պետություն Հայաստանը կատարել է գաղափարական, բայց ավելի շատ պրագմատիկ, ժամանակի պահանջներից թելադրված ընտրություն։ Թալմուդի ենթաբաժիններից մեկը ընդունելով որպես նոր ժամանակներ տանող ուղեցույց, սահմանադրություն։ Հետագայում գաղափարապես եւ բարոյապես մաշված Հռոմը, Եվրոպան ինքնապահպանման բնազդից ելնելով նույնպես նախընտրեց Թալմուդի քրիստոնեական ճյուղը։ Հետո արևելքում թափ առավ Թալմուդի մյուս ենթաբաժինը՝ իսլամը։ 301 թվականից ի վեր հայ ժողովուրդը եղավ Թալմուդյան աշխարհի վայրի վերումների կիզակետում, պերմամենտ ջարդվեց եւ մաշվեց, փոքրացավ եւ հասավ մեր օրեր։ Թալմուդյան աշխարհը միշտ անողոք է հայերի հանդեպ։ Մենք խորթ ենք թե քրիստոնեական, թե իսլամական եւ հատկապես հուդաիզմի աշխարհին։ Ինչ որ խորքային պատճառով սրանք մեզ չեն սիրում եւ ցանկացած պահի համախմբվում են մեր դեմ, ինչպես հիմա։ Այժմ Հայաստանում կարծես 301 թիվն է եւ մեր առաջ դրված է եկեղեցու հարցը։ Եկեղեցու նկատմամբ հայոց ընկալումը հետաքրքիր է։ Եկեղեցին ձևական առումով Թալմուդա քրիստոնեական ծագում ունեցող կառույց է, բայց բովանդակային առումով հայոց ենթագիտակցության մեջ այն նաև նախաքրիստոնեական Հայաստանի մարմնավորումն է։ Նրա իրավահաջորդը զուտ հայկական, բոլորից տարբեր։ Եվ այսօր կարծես մենք թալմուդական, հատկապես քրիստոնեական աշխարհի առաջ հարցեր ենք բարձրացնում։ Արդյոք ձեր դավանանքը ձևական չէ եւ դուք չեք պրծում այն։ Հարցը կաթողիկոսի բարեվարկության մասին չէ, ողջ թալմուդյան աշխարհի վերնախավն է իր իսկ օրենքներից դուրս։ Պատահական չէ Աբրահամական համաձայնագրի նախաձեռնությունը, որին մասնակից են փորձում դարձնել հնարավորինս շատ ժողովուրդների, այդ թվում մեզ եւ ազերիներին։
Թալմուդիստ սիոնիստները փորձում են ողջ քրիստոնեական եւ իսլամի աշխարհը որպես գործիքակազմ միավորել եւ վճռորոշ ճակատամարտ տալ անդերթալմուդյան, բուդդիստական եւ հինդուիստական աշխարհին եւ դրանով լիակատար տիրապետություն հաստատեն երկրի վրա, որպես Աստծո ընտրյալ հրեա ժողովուրդ։ Այսպիսի պատմական մեծ պայքար է։ Հետաքրքիր էր վերջերս Սինձինփինի ուղերձը Հնդկաստանի վարչապետ Մոդիին։ Սինն ասել էր. ժամանակն է, որպեսզի մեծ վիշապը Չինաստանը եւ մեծ փիղը Հնդկաստանը կանգնեն մեջքի, որպեսզի պահպանեն աշխարհի հավասարակշռությունը։ Թալմուդիստ վաշխառուները լիակատար տիրապետության տակ վերցնելով ԱՄՆ կառավարման համակարգը, փորձում են քրիստոնեական եւ իսլամի աշխարհը միավորել ընդդեմ վիշապի եւ փղի, որպես մարտնչող առաջամարտիկ իսլամն է, իսկ հումանիզմի քողի տակ քրիստոնեական աշխարհն է հանդես գալիս, որում հումանիզմը օրորի ոչնչացվում է։ Այսպիսի պատմական եւ միֆական ժամանակներ են։ Պատմության համար 1700 տարին ակնթարթ է, իսկ հայ ժողովուրդը պատմական ժողովուրդ է եւ կրկին իրադարձությունների կիզակետում փորձում է գոյատևել։ Գրել է Արա Արայանը Facebook-յան իր էջում։